Hallelujah. Մենք անցյալ օրերը նկատի ունեցանք միասին, եթե կհիշեք, շատ ցայներու մասին, թե ինչքան ցայներ կան աշխարի վրա, եւ թե մենք ինչքան կդարաբինք այս ցայներեն, եւ շատ կարեւոր է, որ մենք ընդրենք ճիշտ ցայնը, որ մեզի գուքա, եւ լավագույն աղբյուրը ցայնը, որ մենք պետք է առնենք, ընդունենք, Սուրբ Հոգին ցայնն է, մեր հոգին մեջ են, պետք է ընդրենք, պետք է անոր հնազանդինք, պետք է անով քալել վարժվինք, անով առաջնորդվիլ վարժվինք, ուրեմն, պետք է գիտնանք, որ Սուրբ Հոգին ներգործությունը, Սուրբ Հոգին ցայնը մեր ներսիտին իրական է, շատ ավելի իրական, շատ ավելի էական, քան բոլոր մյուս ցայները, որոնք մենք կգրնանք լսել, մենք կլսենք մեր դժվարության ցայնը, մեր հիվանդության ցայնը, տրացիին ցայնը, պատկերասպյուրին ցայնը, նեղության ցայնը, տարբեր ցայներ կան, մենք կլսենք, եւ այս ցայները բոլորը ուքան մեզի համոզելու իրենց տեսակետով, իրենց կաղապարներով, իրենց խորհուրդներով եւ գազտեն մեր վրա, եւ Սուրբ Հոգին ցայնը ամենաճիշտ, ամենաիրական ցայնն է, որու նպատակը է մեզի օգնել, Սուրբ Հոգին հավատացյալի կյանքի մեջ կխոսի տարբեր ձևերով, միակ մեկ ձև չէ, բայց Սուրբ Հոգին միշտ կխոսի հավատացյալի սիրտին, անորամար հարցումը գուքա, որ հավատացյալը իր սիրտը այդ ցայնին համար պատրաստած բահ է, մեր սիրտը բոլոր մյուս ցայներեն կդրամատրվին, գազտվին, մեր սիրտը գազտվի, հետևաբար մեր բարդականությունն է, որպեսի Սուրբ Հոգին պետք եղած ձևով մեզի առաջնորդ է, մեր սրդին վիճակը հաշտ ըլլա անոր հետ, Սուրբ Հոգին հետ, եւ չլա ազստված մյուս ցայներեն մենք շարժինք, գարձելով, որ մենք նվիրված ենք եւ բավարար է, այդպես չէ, մենք նվիրված ենք Աստծո, մենք ընդունած ենք Հիսուսը, Սուրբ Հոգին մեր կյանքերեն ներս կգտնվի, բայց եթե ես իմ սրդիս զգուշ չլամ, մույս ցայները պիտի դիրեն եւ ուղեն ինձի, ով լամ, ինչքան ծառայող լամ, ինչքան կարեւոր մարդ լամ, եթե նույնիսկ ուզե 1 միլիոնատ հրաշագործությունը լա մեր ցերկով, մենք պիտի ուղվինք օդար ցայները, եթե մենք մեր սրդին չհսկենք, մեր պատասխանատվությունն է մեր սրդին հսկել, Քովինիդս է քու պատասխանատվությունը դե հսկել քու սրդիդ, մենք շատ անգամ Աստծո գսենք, դեր բահեզիս չարեն, դեր բահե ինձի այս փորձութենեն, դեր բահե այն փորձութենեն, բայց ասիկա լավ ձև մի եղած է, քաղաքավար ձև Աստծո վրան հետելու եւ ոչ թե պատասխանատվությունը հանցն առնելու, պատասխանատվությունը մեր սիրտին մեզի է, ոչ ոքի, ան հոն տրած է ամեն զորություն, եւ մենք կգնանք կործածել, եթե գուզենք կործածել, պետք է որ մեր սիրտը բահենք դրամատրված Սուրբ Հոգիի ցայնին, եթե մեկը իր հոգին եւ իր հոգեվորության լավ հսկե, միտի ըսկա ներդաշնակությունը, միտի ըսկա ինչպես հավասարակշռված կյանք ունի եւ ինչպես իր հոգիի մեջ են Աստծո խորհուրդները, իրեն ըստ պետքին գդրվին եւ ինքը գրնակալել, երբ մեկը իրապես ներդաշնակություն ունի իր հոգին հետ, պիտի նկատե Սուրբ Հոգին ցայնը, քիշեր ադեն, ինչպես երբ ահազանգը ըլարմը զառնե, թուն գարթնաս եւ չես կնար շվարիլ, ճիշտ այդպես պիտի որ հստակ ըլլա քեզի, երբ որևէ ժամանակ դերը քեզի պահը պիտի հայտնե, անկարելի է որ թուն շվարիս, եթե քու սիրտիդ զգուշես, գարտանք Հովաննու 16:13-ը, որ գսե, բայց երբ կա ինքը Սուրբ Հոգին, որ ճշմարտությունը կհայտնե, անիկա պիտի առաջնորդե ձեզ ամբողջական ճշմարտության, որովհետև անիկա ինքն իր մեջ պիտի չխոսի, այլ ինչ որ լսե, զայն պիտի խոսի, եւ ձեզի պիտի պատմե քալիք բոլոր բաները, ուրեմն դեր Հիսուս մեզի կհայտնե, թե երբ Սուրբ Հոգին կա, մեզի պիտի հայտնե ամբողջական գիտություն, որ կվերապերի մեր կյանքի բոլոր պետքերուն, Սուրբ Հոգին միան
Մեզ աստվածաշնչական համարները պիտի հիշեցնե, հապա աստվածաշնչական սկզբունքները, աստվածաշունչի սկզբունքներուն համաձայն մեզ պիտի դա պետք եղած վարվելագերբը, պետք եղած մտածելագերբը, պետք եղած բարգեշտությունը, պետք եղած Փարոյականը պետք եղած փարոյակիտությունը ամեն ինչ որ մեզի պետք է Սուրբ Օքին մեզի պիտի դա մեր առօրյային վերապերող բոլոր բաները ինքը մեզի պիտի հայտնի շատեր կգարձեն որ միան Աստվածաշունչի մեջ քրված ճշմարտությունները պիտի հայտնի մեզի այդպես չէ մեր ցանկին վերապերող բոլոր ճշմարտությունները մենք պիտի ստանանք Սուրբ Օքին կողմից անիգա պիտի ես մեզի ճշմարտությունը եւ ոչ թե սդությունը Այփ Հովաննու 2:27-ը գսեկալով ցեզի որ կանադեմ որ ձեր մեջ կմնա Սուրբ Օքին որով Քրիստոս ցեզ օծեց բեկ չունիք ուրիշ մեգեն սորվելու հոգին ինքը սորվեցնե ցեզի ամեն բան գսորվեցնե ճշմարիտը եւ ոչ թե սդությունը ուրեմն Սուրբ Օքին բավական մեծ ճաշտոն հանցն առած է սիրտերը նվիրվածներուն կյանքերուն համար եւ այդ կորձը ինքը միշտ պատրաստ է իրականացնել չկա այդպես բան որ ես չեմ լսեր չկա այդպես բան որ ես չեմ հասկանար եթե ես եւ ցուն փրկվեցանք արդեն իրեն լսեցինք ինք մեզի ըսավ փրկվելու համար եւ մենք ընդունեցինք եւ փրկվեցանք ես գիհիշեմ նախքան իր ցայնը հստակ լսել սորվիմ լեցուն ցևերգային որ դերը գոկտակորձեր որ ես իրեն լսեմ բայց բարձորեն դեսնեի որ իմ ցանկից մեջ ես լեցում բաներ կան որոնք աշխարհային էին սխալ էին ես գեցուցի արդյոք ով ինձի խոսեցա որ ես գեցնեմ ինչպես ես որոշեցի որ այդ բաները գեցնեմ եթե իր ցայնը չէր որ ինձի բարձեց որ ասիկա սխալ է այս մեկը բեկ չեն ես ասիկա քեզի վայել չէ մեկը չսորվեցուց ինձ ես ուսուցի չունեի ճիշտ դարացի օրեն գրնամ ասել որ ես ուսուցի չունեի ինք ինձի սորվեցուց որ պետք է գնամ ուրեմն ես իրեն լսեցի թունալ կու գարկիտ լեցում բաներ գային ցանկետ ներս եւ թուն թաթրեցուցիր սա կնշանակի որ թուն գլսես իրեն մենք շատ անգամ լսելը գառնենք այնպես որ ականջովի դի լսենք միան այդ է լսելը պայման չէ ավելի լավ է որ ես իր սածը հասկանամ եւ կորձի վերածեմ ականջով չլսեմ քան ականջով լսելը եւ չաչողինը հետեւաբար շատ մարդիկ Հիսուսի խոսքերը լսեցին բայց բամը չգրցանան էլ նույնիսկ հրաշքները դեսան, բայց իրենց սիրտը 1 սանտի չշարժեցավ։ Ուրիշներ սկսած էին Հիսուսի անունով քարոշչություն եւ բժշկություն անել, նույնիսկ որ Հիսուսի աշակերտներ են չէին, մարդուն սիրտին հետ կապված է։ Մարդիկ գային, որոնք հազարներով Հիսուսի չորս կողմեն գկալեին եւ միայն գկալեին քալելու սիրուն։ Ուրիշտեղ մը գին մը փորոդ մը, որ իրենց ղարքին արքիլված էր ամփոխին մեջ մտնել, լսելով Հիսուսի մասին բամը, հասկացան ինչ է պետքը, քացին մոդեցան Հիսուսի եւ բժշկությունը ստացան։ 12 տարի արյունահոսության մեջ իղող գնոջ համար ամբողջ ամփոխը գեցուց դեր Հիսուս եւ սա ով ինձի տպավ ուզեց գիտնալ ով էր թփչողը որ մեկ հավատքի հբումն էր որ իրեն եղավ որովհետեւ այդ հազարավոր մարդիկը որ կողքեն կովեն գկալեին հավանաբար իր ոտքերունալ գկոխեին մեկը չեր առներ իր մպժշկվելու զորությունը այդ մեկը որ իրեն տպավ փշշկության զորություն դուրս եկավ հետեւաբար շատ կարեւոր է որ մենք ընդունող ըլանք երբ բամը լսենք երբ ադիգա կորձնականի վերած եւ ադիգա կորձնականի վերածենք մեր ցանկեն ներս պիտի նկատենք որ Սուրբ Օքին շատ քեղեցիկ կերպով գաշխատի Սուրբ Օքին իր ներգայությունը լույսի պես կտնե մեր մեջ որովհետեւ մեզ առաջնորդե մեզի ուղե որովհետեւ մենք խավարեն չազստվինք խավարեն չդարվինք եւ չլա որոշումներ առնենք խավարային եւ մեր հոգևոր ցանկը վտանգի մատնենք ինչքան գնթունինք գրնանք շալգել դերոջ կողմեն մեզ եղած ճշմարտությունները այդքան մենք ավելի մարզվինք կգրթվինք իր ցայնը լսելու քանոքի հասկացավ ինչքան գշալգենք ինչքան գնթունինք շադեր
չեն գրնար ընդունիլ իրենց ցանկերեն ներս գարկմը ճշմարտություններ, գարկմը դերոջ կողմեն դրված թելատրանքներ, գարկմը զողողություններ, գարկմը քիներ, որ պետք է վճարեն, անոր համար իրենք չեն գրնար շալգել այդքանը եւ հետեւաբար միայն այդքան գլսեն, ինչքան գլսեն, անգի անտին չեն երթար, սահման գտնեն դերոջ աշխատանքին իրենց մեջ, ինչքան գնթունինք ճշմարտությունը, որ Սուրբ Օքին մեր ցանկերեն ներս կբերե եւ մենք անգեղծ կլանք Adorn թիմած Այնքան մենք պիտի վարժվենք անոր ցայնը լսել եւ զանազանել բոլոր մյուս ցայներեն։ Հետեւաբար մեր հավատքը բամ մնե, մեր փրկվիլը բամ մնե եւ հոգեորաբես մարզվիլը լման ուրիշ բամ մնե մեր ընդունելության հետ կապված է։ Սուրբ Օքին ցայնը եւ խորհուրդները ճիշտ եւ հստակ կերպով լսել ցախողիլը լուրջ խնդիր է հավատացյալին համար, կշեղե հավատացյալին ցանկը։ Սխալ ցայներու հետևիլը գործանարար է։ Հավատացյալը հուսահատ կլա, հուսախապ կլա եւ նույնիսկ դերոճմեն կսկսի հերանալ, որովհետեւ ինքը սխալ ցայներ կլսե։ Հավատացյալներ, որոնք Սուրբ Օքին օձության դագը կլան, սխալ ցայներ կլսեն, գասկածները կդիրեն, վախերը կդերին, նույնիսկ դերոճ հանդեպ գասկած կունենան եւ դա օդար խորհուրդներ կունենան երբ օծության իսկ դագնեն անոր համար լման դարբեր է բրգված լալը օծյալ լալը եւ սխալ ցայն լսելը շատ կարեւոր է եթե դու բրգված ես եւ օծյալ ես քու անձը ճիշտ կործած ես որ չլա սխալ ցայնել լսես եւ այդ բրգությունը եւ Սուրբ Օքին ներկործությունը օծությունը նման բարաբիդանիս հետեւաբար շատ կարեւոր է որ դու ճիշտ ցայնը լսես քեզ հետ գնա խոսիլ քու եսդ Կանե ոքի սկացած էիր ես ասկի առաջ, կու հբարդությունըդ, գրնան խոսիլ կու գասկացներըդ, վախերըդ, դգարությունըդ, գյանքի թեպքերն ու պայմանները, մշակութային ազդեցությունները, ասոնք բոլորը գրնան քեզ հետ խոսիլ, Եվ դու գրնա շատ քաղաքավար գերբով, նույնիսկ աստվածաշնչական համարի մը գաբաց, ասոնցում է մեկադը, որպես արդարացուցիչ, առնել եւ գյանքիդ մեջ անոր ցայնը լսելով մղվիլ, բայց դու պետք ունի Սուրբ Օքիան առաջնորդվելու չես կնար որևէ մեկ բան նմանցնել որևէ արժեքավոր բան որևէ մեկ բան որ մաքուր Սուրբ եւ արդար կնկատվի չես կնար հավասարցնել Սուրբ Օքիին գողմե քեզի դրված այս բահու ցայնին հետ անգարելի է չես կնար բեք չէ ընդունիս այդ մեկը անել բեք է Սուրբ Օքիին ինքը քեզի ուղի իրեն պետք է դաս իրեն պետք է հանցնես կյանքիդ ղեկը ինքը գրնա քեզի խոսիլ գուզեմ այս գեդերուն վրա շեշ տնել որովհետև քիչ հետ ես քեզի պիտի բատմեմ գարկմը գեդեր որոնց մեջ դու պիտի նկատես որ դու շատ հեշտորեն գրնաս հեշտությամբ գրնաս լսել Սուրբ Օքին միայն եթե դրամատրված ես ընդունելու եւ ադոր համացային կալերու սխալ որոշումները քեզի գուղեն սխալ որոշումներ առնելու սխալ ցայները, իսկ ճիշտ ցայները քեզի գուղեն, որպեսզի դու առնես ճիշտ որոշումներ։ Հետևաբար փախուս չկա այս ճշմարտութենեն։ Եվ գուզեմ բարձել քեզի, որ Սուրբ Օքին ցայնը լսելու առաջնահերթ ամենակարևոր բանը քո նվիրումը դե։ Ինչքան գրնաս նվիրվիլ։ Ես հավատացյալներ գիտեմ, իրենց նվիրումը կձակաշով է։ Օրական գորոշեն իրենք ինչքան գրնան Աստծո նվիրվիլ։ Իրենց նվիրումը բնավ գապ չունի իրենց փրկվելուն, իրենց հավատքին, իրենց հոգին մեջ են դերոջ մղած ցայնին։ Իրենք կձակաշմ ունին ցերկերին, երկու շաբթի օրը չափը կգծե այդքան նվիրված է, երեք շաբթի օրը չափը կգծե այդքան նվիրված է, գիրակի օրը հաստատ գես օր նվիրված կգծե, որովհետև եկ եկեղեցի երտա, բայց իր առօրյայի մեջ դերոջ հետ հաղորդակցություն չունի։ Դերը իրեն չգրնար խոսիլ ամեն օր ամեն ժամանակ իր ընելիքներու մասին, ասիկա լուրջ խնդիր է հավատացյալին համար։ Դերը մեզի այս տարի պատկան դվավ եւ պատկանի մեջ է սա, որ ես այս տարի պիտի իմ ներգայությանս փորձառությունը դամ իմ ժողովուրդիս։ Դերը կփապակի, որ իր ժողովուրդը, որ Սուրբ Օքիով լեցված է, լեզուներով կխոսի, իր ցանկերեն ներս դերը մեծամեծ գործեր կնե, անոր այդ հաղորդակցություն ունենա։ Դերը գհայտնե, որ իր ժողովուրդն է, իր սիրելին է, իր զավակն է, բայց հետը հաղորդակցություն չունենար։ Դեր այդ պատկամը դվավ եւ այս համակումարը այդ թեպի դիրոջ ներգայության մեջ եւ հետեւաբար մենք շատ պետք ունենք այս մեկը ճանչնալու։ Եկեք անցնենք հաջորդ հանգրվանը եւ տեսնենք մեր հոգին, որ Սուրբ Օքիի միջոցով մեզի բաներ կհայտնե, ինչ ցև գլա, ինչ է այդ հնարավորությունը, որ մենք ունենք։ Ուրեմն նախ կուզեմ գարտալ այդ Տեսաղոնիկեցիս 5 20-րդ համարեն
եւ Աստված ինք որ խաղաղություն կբարգեւե թող գադարելաբես սրբեցես եւ ծեր ամբողջ էությունը լավ մտի գրեք ամբողջ էությունը հոգի շունչ եւ մարմին անարատ բայ մինչեւ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի կալստյան օրը մեր լսած ցայները լավ ծևով զանազանելու համար ուրեմն շատ կարեւոր է որ մենք հասկանանք մեր մարդկային փնությունը ամենան առաջին հերթին որովհետեւ մեր առօրյային մեջ Արորիա գյանքի ճնշումներում մեջ, գյանքի ցևի մեջ հիմա խանգարված է մեր մարդկային փնության գարկը։ Բողոս Արաքյալ այս համարի մեջ կնկատենք, որ գործած է հոգի, շունչ եւ մարմին փարը եւ գխոսի մարդկային մեր փնության երյակ այդ ինքնության մասին, բաժիններու մասին եւ գգարձեմ դիտումնավոր երբով անիգա սկիզբը հոգի մասին գխոսի, որովհետեւ ան իր մտքին մեջ ունի, որ հոգին փուն անցն է։ Այսօր երբ աշխարհին մեջ նայես, աշխարհի մեջ մարդիկ սկսած են միայն մեզի նկատել անասունի պես, այսինքն մենք մարմին ենք եւ շունչ ունենք։ Միայն այսքան է իրենց ըմբռնումը մարդուն նկատմամբ, բայց Բողոս Արաքյալ գահայտնե, որ մենք նախ հոգի ենք, այնպես ինչպես Աստված մեզ ստեղծեց, հոգի ստեղծեց մեզ գենթանի, հոգի ըրավ գենթանի արարածներ ըրավ մեզի, եւ մենք ունեցանք շունչ, եւ մենք ունեցանք մարմին։ Բողոս Արաքյալ այս մեկին վրա շեշտ կտնե, որպեսզի մեր փրկված անձերը մենք ճիշտ կերպով քալենք եւ ապրենք, եւ ոչ թե հագարակը, որ մենք շատ անգամ այս համոզումով գաբրինք, մենք մարմին ենք, շունչ ունինք եւ հոգի ունինք։ Այսպես ինչպես կսեն, հա մարդը հոգի ունի, գենթանիները հոգի չունին։ Գարձես հոգին իմ մարմինիս մեջ, կյանքիս մեջ դեղ մնե։ Բայց ես եմ բոսը, հիմա ով որ գխոսի։ Մգադիչարն էր, որ իր հոգին է փուն անցը, ինքը չէ, քանի որ աս բադերազմը կամ աս դարբերությունը իր կյանքի մեջ սկացած է, ինքը կխոսի, ինքը կքարոզե, ինքը գնե ամեն ինչ, բայց խոսողը շունչը կամ մարմինն է, հոգին այդքան անուն չունի իր մարմինին իր կյանքի մեջ, քանի որ սկացած է այդ մեկը, հոգին նկատի առնված չէ իր կյանքի մեջ, կարծես հիմա երկու հոգի եթե սենյակի մեջ նստերը, մեկադը միշտ կխոսի, մյուսը լուր է, հստակ կլա, որ մեկադը ինքն է կառավարողը եւ մյուսը հետևողն է, հետևաբար եթե մեր մարմինին, մեր կյանքի մեջ միշտ մարմինը իր գարկին աշխատի եւ շունչը իր գարկին գարդայդեւի, հստակ է, որ հոգին ինքնությունը ինչ եղած է, մեկ կողմ դրված է, հետևաբար Բողոս Արաքյալ գուզե այս մեկը շտկել, ծեր հոգին, վերջը ծեր շունչը եւ յետքը ծեր մարմինը դերոճմով անարատ մնա, ուրեմն կարեւոր է, որ այս շարքը մենք ճիշտ կերպով ըմբռնենք։ Եթե մենք նկատի առնենք ինչպես ստեղծվեցանք եւ երբ փրկվեցանք ինչ պատահեցավ մեզի, գտեսնենք որ մենք նախ փրկվեցանք որպես անձեր մեր հոգիով, մեր հոգին փրկվեցավ եւ նշան է այդ մեկը դագավին, որովհետեւ մեր հոգին անարատ է, մեր հոգին սուրբ է, մեր հոգին մաքուր է, Քրիստոսի բնակարանն է, սուրբ հոգին բնակարանն է, բայց մեր շունչը դագավին ատկանալ մաքուր չէ, քանի որ եթե համացայն է, սխալ բաներ կմտածենք, աղդոտ բաներ կմտածենք, գհարինք սխալ բաներու, մեր մարմինը ինչքանալ գուզե Քրիստոսի համար ապրիլ, բայց դակավին կտեսնենք, որ բահմը, եթե ագանչը ծկես, բարանը կագես, ուրդերը գերթա, հետևաբար իմ հոգիս է փրկվածը եւ դակավին մարմինս եւ շունչս պետք ունիմ ես զսպելու, ինչպես պիտի զսպեմ իմ մարմինս եւ շունչս, որ չի գիտեր այս աշխարի վրա ապրիլ, փրկված լալուս պատճառով ես իմ հոգիս մեջ գտնված դերոջ զորությամբ կգնամ այդ մեկը իրականացնել, չէ՞, եւ որ ես գործեմ ապրիլ առանց փրկված անցիս փարիկներուն, ես չեմ հաջողիր փրկություն ցերկ բերել, կամ չեմ հաջողիր հաղթություն ցերկ բերել, ուրեմն ստեղծվեցանք հոգիով եւ ոչ թե մեր շունչը եւ մեր մարմինը փրկվեցավ, դակավին իմ մարմինս փրկվածի երևույթ ունի, ոչ այլ իմ շունչս փրկվածի երևույթ ունի, բայց իմ հոգիս փրկված է, ես իմ հոգիս մեջ են, դուն քո հոգիդ մեջ են, այդ արդարությունը, այդ սրբությունը, այդ ծիրոջ բարերարությունը գարդացոլացնես շունչիդ
Եվ մարմինիդ մեջ եւ հետեւաբար դու կսկսես այդ դեղին մեջ այդ արդարությունը սրբությունը բերել ու ապրիլ։ Եվ փնավ չես սկեր։ Նույնը մեր հոգին է, որ հավիտենական կյանք կբարունագե իր մեջը։ Իմ շունչս եւ մարմինս հավիտենական կյանք չեն բարունագեր։ Հովհանես Առաքյալ գսե, «Ան որ Հիսուս Քրիստոսը ընդունեց հավիտենական կյանքը ունեցավ իր ներսիտին»։ Քանի հոգի գիտե որ Տեր իր մարմինը հավիտենական կյանքը չունի, որովհետեւ գծավի գդարաբի կնեղանա եւ շունչը տակավին չունի, հետեւաբար ամեն մարդ պետք ունի նկատի առնելու ով է իրական կյանքը իր կյանքի մեջ, ով է կամ ինչն է կյանքը իմ եւ քո մեջը։ Հետեւաբար ես չեմ գրնար ապրիլ, ճիշտ ինչպես անասուն մը գաբրի, փնազդորեն, նույնիսկ ես հոգեվորությունս, հոգեվորությունս չեմ գրնար ապրիլ անասունի պես, փնազդորեն։ Շատ մը հավատացյալներ հոգեվորությունը գաբրին անասունի պես, փնազդ մունի ինքը, ասնդանիքի մեջ ծնած է, քրիստոնեական միջավայրի մեջ ծնած է, եւ ինքս ինքը գենթարգե այդ ցևը ապրելու։ Ես չեմ գնար այդպես ապրելա, դիգա ճիշտ հոգեվորություն չէ, եւ դիգա ճիշտ ընդունելի քրիստոնեություն չէ։ Ես գաբրիմ իմ հոգիս ներքո առաջնորդությամբը, որ գվայել է դերոջ ներքորձությունը։ Ամեն, եթե ես գուզեմ իմ առօրյայիս մեջ դերոջ գամքին համացայն բդուղ ուտել, ես պետք ունիմ իմ հոգիս ազդեցությունը նկատի առնել եւ անոր համացայն քալել։ Որովհետեւ եթե ես այդպես չնեմ, ես կգործվիմ։ Քանի հոգի հոգեվոր է, աղոթած է, աղոթած է, բայց զգացած է, որ գործվիած է ինքը։ Գործված է։ Ուզածը չի գիտեր, չուզածը չի գիտեր, վիճակը վիճակ չէ։ Ամեն ինչ ունի, գիտե, բայց վիճակը վիճակ չէ, իր վրա դիրողը սխալ հոսանքն է եւ ոչ իր ագնգալած եւ ջանցած ճիշտ հոսանքը։ Անոր համար շատ կարեւոր է, որ մենք հավիտենական աղբյուրին կապված առնենք։ Մեր Փենգորոնթացի 21-ի համաձայն մեր հոգին մեջ կգտնվի Աստծո Քրիստոսի արդարությունը եւ ոչ իմ շունչիս եւ ոչ իմ մարմինիս մեջ։ Եվ իմ հոգիս է, որ Սուրբ Հոգի իմ բնակարանն է, եւ ոչ թե իմ մարմինս եւ կամ իմ շունչս, եւ որ Սուրբ Հոգին եկավ իմ հոգիս գենթանացուց, եւ իմ մարմինիս ալ այդ գենթանութենեն գներշնչե եւ գործնե։ Սուրբ Հոգին եկավ իմ հոգիս մեջ բնակելու, ես դաջար կգոչվիմ, իմ մարմինս դաջար կգոչվի, որովհետեւ Սուրբ Հոգին իմ հոգիս մեջ կապրի, որովհետեւ հոգիս այս մարմինին հետ կորձ ունի աշխարի վրա։ Անոր համար է, որ ես Սուրբ Հոգի դաջար կգոչվիմ եւ ոչ թե որևէ ուրիշ պատճառով։ Հետեւաբար շատ կարեւոր է, որ մենք մեր հոգեվոր ինքնությունը նկատի առնենք եւ մեր հավատքը այդպես ինչպես որ է չաբրինք, ինչպես որ գզկանք չաբրինք, ինչպես որ գբադահի չաբրինք։ Մենք միշտ լրջորեն վարժվինք, գրթվինք եւ մարզվինք ապրիլ մեր հոգին մեջ դրված փարիկները։ Մարդուն հոգին է, որ ունի կարողությունը կապվելու հոգեոր աշխարհին հետ։ Չի գրնար իմ շունչը կապվիլ, չի գրնար իմ մարմինը կապվիլ, չի գրնար իմ հոգեոր քիդությունս, աստվածաբանական բոլոր դիպլոմներս չեն գրնար կապվիլ հոգևոր մտնոլորդին հետ։ Միան իմ հոգիս կգրնա կապվիլ հոգևոր մտնոլորդին հետ։ Հոգևոր մտնոլորդին ցայները միայն մեր հոգիի միջոցով կգրնանք լսել, ուրիշ ձևերով չեն կգրնար լսել։ Անկարելի է հոգևոր աշխարհի ցայները մեզի հասնին եւ մեզ մղեն առանց մեր հոգին ներկործության։ Հետևաբար մենք շատ կուզենք, շատ անգամ աղոտ կնենք, շատ անգամ կփափակենք, շատ անգամ հովիվենք կխնդրենք, շատ անգամ ուրիշ ծառայողեմը կխնդրենք, որ աղոթե, որպեսի Տերը ինձի խոսի, աղոթե, որ լեզուներ առնեմ, աղոթե, որ այսը լա, բոլոր բաները Հիսուսը ընդունել է յետ կումեջը դեն։ Մարդ մարդու գոկնե, ծառայողին ճշտոնն է օգնել մարդոց, բայց օգնել ճիշտ ուղություն տալու համար, ոչ ոք կգրնա իր աղոթքով քեզի օգնել, եթե դու չմփռնես, չընդունիս, չխոնարհիս, չհանցնվիս, չընդարգվիս հոգևոր ինքնության սկզբունքներուն։ Չգա փամը, որ 2000 տարի է մեկը ունեցած է, մինչև այսօր, որ ես եվ դու չունինք։ Ամեն մարդ նույնանույնով փրկվեցավ, ամեն մարդ նույն Սուրբ Հոգին իր մեջը ընդունեց։ Բարձորեն, ի՞նչ է հարաբերությունը հոգին ներկործության հետ, անիգա որպես բդուղ գերեւի իր շունչին
եւ իր մարմինի մեջ։ Չգա մեկը, որ մեկ դոգոս ավելի դարբեր ծևով մը ստացած է։ Ամեն։ Կովինի դեսը մենք բոլորս նույնն ենք։ Բոլորս նույնն ենք։ Մեզ մեր մեջ են չգա մեկը, որ Մույսեն լավ է։ Ուր որ դարբերություն գտրվի, ադիգա արդեն ինքնին սխալ է։ Ով որ ինքզին կգարձե գսե Բողոս Արաքյալ, որ ուրիշեն լավ է, ադիգա արդեն ամենամեծ սխալն է, որ ինք կնե։ Հետևաբար մենք ստեղծված ենք ուրեմն սիրելիներ լսելու, ամեն։ Մենք ստեղծված ենք ոչ թե աշխարի վրա խավարին մեջ ապրելու, մենք ստեղծված ենք որպեսի հոգևոր աղբյուրեն աստուծմե գարենանք լսել եւ մարմինով աստուծո թակավորության կորձը երկրի վրա գադարել։ Մեր ստեղծված օրը մեզ ոչ ոք ստեղծվեցավ մեկ ու մի հետևորդը լալու։ Բոլորը ունեին առաջնորդություն Սուրբ Հոգին առաջնորդությամբ, իրենց գենթանի հոգի միջոցով առաջնորդվելու եւ դերոջ կամք ունելու։ Ադեններ գմտածեմ երկար նստած, թե ինչպես պիտի ելար աշխարը, որ ոչ ոք առաջնորդ պիտի ելար։ Մեկը մեկուն պիտի չի հետևեր, ամեն մարդ դերոջմեն իր ընելիքը պիտի գիտնար։ Ես այսօր ադեններ երբ գտիդեմ անասուններում գտեսնեմ մրջյունները, գտեսեմ դարբեր միջատներ անասուններ, կնկատեմ, որ նույնիսկ մենք այսօր շատ անգամ անոնց ունեցած այս անուշությունները գործընծուցած ենք, որովհետև մեր արմատը գործընծուցած ենք, մեր հարաբերությունն ու գաբը ներոջ հետ գործընծուցած ենք, շատ զարմանալի օրեն, որովհետև իրենց մեջ դրված է փնաստը, այդ փնաստը գարդացոլացնե անուշ եւ քեղեցիկ բաներ։ Հետևաբար սիրելիներ, մենք ստեղծված ենք լսելու համար։ Մեկչունիմ ես եւ թուն մեգումը, որ մեզի դերոջ ցայնը լսցնե կամ ադոր մեջ օգնե, մենք ստեղծված ենք, որ այդ ցայնը լսենք։ Եթե գարթանք միասին այդ Կորինթացիս 2:10-14, բայց Աստված մեզի հայտնեց այդ խորհուրդը իր հոգին միջոցով, որովհետև հոգին, որ ամեն ինչ կքննե, գիտե Աստծո նույնիսկ ամենածածուկ ծրագիրը, ուրեմն Սուրբ Հոգին Աստծո ամենախոր ծածուկ ծրագիրները գիտե։ Մարդուց մե ով գրնա մարդուս խորհուրդները ճանչնալ, եթե ոչ նույն ինքն մարդուս հոգին, որ իր մեջն է։ Նույնպես ալ ոչ ոք գրնա գիտնալ Աստծո խորհուրդները, եթե ոչ Աստծո հոգին։ Արդ մենք այս աշխարի հոգին չէր, որ արինք, այլ Աստուծմե ղրգված հոգին, որբեսի ճանչնանք Աստուծմե մեզի շնորհված բարգևները։ Նայրոս ինչ կսե, հոգին ամենակարևոր և խորունգ դեղն է կսե, Աստուծո հետ կապված, մարդուն հետ կապված, և մենք Սուրբ Հոգին արինք մեր հոգիի մեջ, որբեսի մենք ճանչնանք հոգևոր բաները։ Հստակ է, չէ՞։ Բողոս Արաքյալ գսե, որ մենք այս հոգին ստացանք, որբեսի մենք ամենախոր գիտելիքներ ունենանք, գիտությունը ունենանք այս աշխարի մեջ, և մենք սկսենք կյանքը փրկվելեն յետ Աստծո կամքին համաձայն ապրել և օգնել աշխարին, որպեսզի աշխարը փոփոխություն վայելի մեր դերոջմով ստացած բաներուն միջոցով։ Արդ մենք այս աշխարի հոգին չէր, որ արինք, այլ Աստուծմե ղրգված հոգին, որպեսզի ճանչնանք Աստուծմե մեզի շնորհված բարգևները։ Եվ ինչ որ գխոսինք, մարդկային իմաստության բերումով եղող խոսքեր չեն, այլ Սուրբ Հոգին կողմէ սորվեցված իմաստությամբ հոգևոր ճշմարտություններ կբացատրենք հոգևոր մարդոց։ Աստծո հոգին չունեցող մարդը չընդունի Աստծո հոգի ինպերատ ճշմարտությունները, որովհետև անոնք հիմարություն գտնվին իրեն և չի գրնարզանոնք ճանչնալ, որովհետև անոնք միայն հոգիով կքննվին։ Ուրեմն բամը նկատի առ, որ իմ հոգին և Սուրբ Հոգին միջև ինչ քեղեցիկ կապ կա։ Քու հոգիդ և Սուրբ Հոգին միջև ինչ քեղեցիկ կապ կա, և ինչպես գրնաս տուն իրեն հետ հաղորդակցիլ։ Չգա ժամանակը, որ չես կնար հետ հաղորդակցիլ, անգարելի է, չգա ժամանակը, որ չես կնար հաղորդակցիլ։ Ինչքան էլ հոգնածը լաս, ինչքան էլ դժվարը լա, եթե թուն վարժեցած ես քո անցդ քու հոգևոր ինքնութեն հետ առնելով ապրիլ, թուն միշտ կգրնաս անոր հետ հաղորդակցության մեջ լալ։ Միշտ Սուրբ Հոգին քո հոգիդ միջոցով պիտի հայտնե քեզի բաներ, որ ինքը կփափակի։ Քեզի պիտի հայտնե հոգևոր մտնոլորտին մասին գիտություն։ Միայն մարդուն հոգին միջոցով կարելի է նասպաները լալ։ Մնացած բոլոր բաները
այս աշխարհեն եկած է, նույնիսկ հոգևոր փամը սիրելիսներ, ես չեմ ուզեր հոգևորին արժեքը գործընցնել, նույնիսկ հոգևոր փաները որդուն դեղեմը սորվեցար, անոնք չունին այդ ազդեցությունը, որ Սուրբ Հոգին այսօրև այս բահուն ինքեզի փամը գրնադալ, եթե Սուրբ Հոգին չդվավ քեզի ուղագի, ասել է թե քու ունեցած գիտությունը, նույնիսկ աստվածաշնչական մեկ համարը դագավին իր գլրումին եւ գադարումին չասավ, անոր համար գսե, որ դուք Սուրբ Հոգին պետք ունիք եւ ուրիշ ուսուցիչի պետք չունիք, ինչու համար, որովհետև թեև ուսուցիչները չանդեսեր, ինք եկեղեցին մեջ հնկավադիկ ծառայության մեջ ուսուցիչը դրած է, բայց եւ այդպես ուսուցիչը քեզի գրնա խոսքը փոխանցել եւ սորվեցնել հոգիով, բայց ինքը քեզի չի գրնար փորձառությունը փոխանցել, միայն երբ Սուրբ Հոգին ինքը քու ներսիտիդ այդ համարին միջոցով խոսի եւ փորձառություն դա, թուն այն ադեն զորավոր գսկաս, այն ադեն գսկաս, որ այս համարը քու գյանքիդ մեջ կդարվեցավ։ Հետևաբար շատ կարևոր է, որ մենք անձնական փորձառություն ցերկ բերենք Աստծո խոսքը լսելով։ Հունարենով ճանչնալ փարը, որ Պողոս Արաքյալ հոսքը գործածե, կնշանակե ըմբռնել, հասկանալ, ճանչնալ եւ զանազանել։ Ուրեմն մարդուն հոգին գրնա ճիշտը սխալեն զանազանել, գրնա պետք եղած ճշմարտությունը ըմբռնել եւ շատ կարեւոր է, որ մենք այդ դեղեն առաջնորդված ապրինք մեր հոգեվորությունը։ Կուզեմ անցնել այս դեղերեն, քանի միտքս կրծա բարձել քեզի հոս, դեպի մեր խիղճը, ինչ է թերը մեր խիղճին, գիտեք չէ, Պողոս Արաքյալ գսե, ես ճշմարտությունը կխոսիմ եւ իմ խիղճը սալ գվգայե Սուրբ Հոգիով այդ մեկը ցեզի, ուրեմն ճշմարտությունը կխոսի եւ իր խիղճնալ Սուրբ Հոգիով գվգայե, եւ մեր խիղճը սիրելիներ շատ կարեւոր է, որ մենք արտընցնենք Սուրբ Հոգիով եւ մեր հոգին մեջ են առնելով դեղեցությունները, որովհետեւ մենք կարենանք առօրյային օրվան ընթացքին ճիշտը սխալեն զանազանելով ապրիլ։ Ինչպես պիտի իմանամ հոգիս ինձի ըսածը գսեն շադեր, եւ ինչպես վստահ պիտի ելամ, որ այս խոսքը, որ ես ստացա, իրապես դերոճմեն էր, իմ հոգիս մեջ էր, քանի հոգի ունեցած է այսպես երկու միտքեր եւ գասկացած արդյոք դերը ինձ իսավ, ոչ թե ես ինձ մեջ խոսեցա այս մեգը։ Պողոս Արաքյալ շատ հստակ կերպով կհայտնե մեզի, որ մարդուն խիղճը անոր հոգի մաս կգազմե, այսինքն քու խիղճդ քու հոգիդ մաս կգազմե, այնպես չէ, ինչպես այսօր աշխարհի մեջ կամ անցյալին մարդիկ կարծած են, որ մեր խիղճը մեր շունչին մասնավորապես մեր միտքին մեկ այդ բաժինն է, որ ցևով մտեղեկություն ունի եւ մարդուն գոգնե պետք եղած դեղերում մեջ, այդպես կգարձեին, մեր խիղճը մեր հոգին մաս կգազմե։ Օրինակի համար եթե գարտանք Հրոմայեցիս 2:14 գսե, օրինակ հեթանոսները Աստծո օրենքը չունին, բայց երբ բնական օրեն օրենքին բանջները կգործադրեն, օրենք չունենալով նույն ինքն իրենք են իրենց օրենքը, անոնք ցույց կտան, որ Աստծո օրենքին բանջները իրենց սիրտերում մեջ քրված ունին, որուն կվգայե նաև իրենց խիղճը։ Ուրեմն իրենց խիղճը բարին ճիշտը զանազանելով, հեթանոսը լալով, Աստծո օրենքը չունենալով, որևէ մեկ ցուցմունք չունենալով, իրեն լուրջորեն ուղություն կտա ճիշտը անելու եւ սխալը մերժելու։ Նույնիսկ հավատացյալներ, նույնիսկ իսրայելացիներ, որոնք ամենայն դերոջ բարիկները վայելեցին, շատ անգամ իրենց խիղճեն չարաշնորթվեցան, իրենց դրդունչով խոսեցան, իրենց ճշտամությամբ, իրենց բորնոգությամբ, հետևաբար հեթանոսներ անգամ, որ Աստծո ստեղծած ցևը կներգայացնեոս, իրենց խիղճին հնազանդելով գրցանել ճիշտը, եւ եթե բնավ Հիսուսի մասին չեն լսած, այդ խիղճին ցայնին մտիկ ընելով իրենք պիտի փրկվին, այս համարին համացան Հիսուսի մասին բնավ չէ լսած, բնավ չէ լսած, եւ միջավայրի մեջ չէ որ լսված է, ինքը պիտի որ իր խիղճին ցայնին շիտակ մտի կրած լալուն պատճառով Աստծո շնորհքին եւ ողորմության արժանի լա։
Ուրեմն քրիստոնյային համար խիղճին ցայնը իր հոգին ցայնն է։ Քանի ոք իր խիղճի մեջ անհանգիստը սկացած է ասկի առաջ, քանի ոք իր խիղճի մեջ խաղաղը սկացած է, օքեյ է ինքը ասմիտքին հետ, ուրեմն քո հոգիդ քեզի հետ կխոսի։ Չէ՞։ Ուրեմն քո հոգիդ քեզի հետ կխոսի։ Հետևաբար մեր քրիստոնյաներուս խիղճը հոգին մեջ են մեզի եկող ցայնն է։ Եվ որ քու խիղճդ քեզի խոսի, դու բարձորեն խաղաղությունը պիտի սկաս մեջդ, չէ՞։ Խաղաղությունը սկալով գիտես, որ դու սխալ բանը չերիր, հանգիստ ես։ Ուրիշ անգամ, երբ որ այսպես բանը պիտի ենես եւ քու խիղճդ քեզի անհանգիստ կսկացնե, դու քիչ մը զգուշ կլաս։ Նույնիսկ եթե անհանգիստ սկացած ադենդ ընես, խիղճդ քեզի ինչ կնե, խիղճդ քեզի կդանչե։ Հետևաբար խիղճը թերմ ունի, քանի ոքի նկատի առած է իր աշխարհի կյանքի մեջ, իր ցանկություններուն ադեն, իր գիրքերուն դիրած ադենը, որ խիղճին բնամդիկ չէ հրած, խիղճը թեև բաներ գսե, բայց ինքը իրենելի կգիտե։ Քանի ոքի այդ փորձառություն ունեցած է, խիղճը իրեն բաներ գսե, բայց ինքը գիտե ինչ կուզե, ինքը գիտե ինչ կփապակի, ինքը գիտե իր պետքը ինչ է։ Հետևաբար ասիկա լուրջ խնդիր է, եւ մարդըս պետք է Սուրբ Օքիով իր հոգին բրգվածը լալով Սուրբ Օքին ներգործությամբ ցկե, որ իր խիղճը իրեն բաներ հայտնի, Սուրբ Օքին խիղճի միջոցով խոսի շատ մը բաներ, որպեսի մարդը վտանգավոր կոդի չմտնե, վտանգավոր դեղ չմտնե։ Ես շատ հավատացյալներ գիտեմ, ինձի գսեն, հա, բայց ես շատ լավ գիտեմ, ես շատ զգուշ եմ, ես չեմ ինար մեղքի մեջ, ես չեմ ներ այս կամ այն բաները։ Ես օրը չտեսա այդպես ասած հավատացյալները իրական հաջողություն ցերկերին, եւ չտեսա, որ անոնք խոր նվիրում ունեցան, չտեսա, որ անոնք գրցան հաղթություն դուրս բերել։ Միշտ գսեն, որ իրենք զգուշ են, բայց Աստծո խոսքին եւ խիղճին աշխատանքներուն հագարակ աշխատանքը չի ցկեր, որ իրենք հաջողություն ունենան։ Վերստին ծնունդը ստանալի հետ Աստծո խոսքը եւ օրենքը մեր հոգիի մեջ ինչ եղավ, քրվեցավ։ Չէ՞։ Փրկությունը մեր մեջն է եւ Տերոջ խոսքերը, Տերոջ սկզբունքները այնտեղ են մեզի գուքան։ Հետևաբար մեր խիղճը Աստծո օրենքին համաձայն կշարժի։ Ես ինչքան իմ միտքս գնորոքեմ Աստծո խոսքով, Եվ ինչքան անցս կնորոգեմ Աստծո խոսքով, այնքան իմ խիղճս Աստծո խոսքին համաձայն ինձ ինչ կնե, կուղե։ Որովհետև գիտությունը ունենաս, եւ գիտությունը ունենալով շիդագը եւ սխալը, քու խիղճդ ավելի հստակ քեզի կխոսի։ Անոր համար Աստվածաշունչին համաձայն քու միտքդ նորոգելը շատ կարեւոր է։ Եթե որդուն օրվան ընթացքին մեկ անգամ աղոտ կնելով կփավարարվիս Տերոջ հետ խոսածը լալ, գսխալիս ցուն, որովհետև 24 ժամը ուրիշ բաներ կան քեզի գխոսին։ Եթե մեկ հատ աղոտ կմերիր կամ Տերոջ մեն բանը լսեցիր, անգևերչը ամեն տեսակ ուրիշ բան գնես, դու գսխալիս, դու պետք է քո միտքդ նորոգես։ Շատերը միտքը Աստվածաշունչի խոսքերով նորոգելու փոխարեն TV-ով գնորոգվին, ուրիշներ խաղով գնորոգվին, ուրիշներ ուրիշ բաներով գնորոգվին։ Ես պետք ունիմ տշնամիին գողմե ինձի դեմ եղած բադերազմին թիմած, ինչքան թշնամին ինձի կփորձելեցնել, ես այդքան ինձինքս ապահով ահեմ Աստծո խոսքով, որբեսի հավասարակշռված եմ, ես մարդիկ գիտեմ, որոնք Տերոջ խոսքը բնավ չեն ցկեր, շարունակ ամեն արիթի, ամեն ժամանակի մեջ Տերոջ խոսքը կփորձեն գարտալ կամ մտի գնել, որովհետև գսկան, որ ադիգա իրենց բահբանություն է։ Դեր Հիսուս խաչին վրա ուրիշ բան չկործածեց, բացի Աստծո խոսքը, փորձության ժամանակ ուրիշ բան չկործածեց, բացի Աստծո խոսքը, եւ այդ էր պատճառը, որ ինք զորավոր էր եւ միշտ հորմենք առաջնորդը էր։ Ուրեմն սիրելիներ, մեր խիղճին մեջ են փնավ մեզի Աստծո գամքին հագարակ եւ օրենքին հագարակ ցայներ, անգարելի է լա, մեր խիղճը այլևս ողջ է Քրիստոսով։ Երբ ճիշտ բան մնենք, մեր խիղճը հոգևոր խաղաղության եւ հանդարտության սկացումը կփոխանցի մեզի։ Իսկ երբ սխալ բան մնենք, այդ խաղաղությունը անհանգստությամբ կհայտնվի մեզի եւ մենք կսկանք։ Շատ մը հավատացյալներ չեն գիտեր, որ խիղճին ցայնը խախտելը լուրջ խնդիր է։ Խիղճին ցայնը խախտելը մեղանչական աշխատանք մնա եւ կորցմն է։
Շատ մահվածացյալներ կփավարարվին ասելով որ ես հավատացյալ եմ Քրիստոսի մեջս է եւ կխախտեն խիղճին ցայնը եւ որովհետեւ ալ ուրիշ ցայն չի մնար այլևս քեզի հետ հոգիդ մեջ են խոսող Գաբրին ինչպես որ իրեն կուզեն հավատքի անունին տակ անիգա լուրջ մեղանչական վարմունք մնե խիղճին ցայնը խախտելը նշան է եսասիրության եւ հիմարության Եթե հետանոսները խիղճին ցայնը մտի կնելով գրցան աստծո գամքին համացային քայլալներ ինչքան ավելի հավատացյալներ պետք է ուրեմն այդ ճամփան եւ միջոցը կործածեն Աստված խիղճին ցայնը մեր ներսիտին տրած է որբեզի մեր ճամփուն ճամփան լուսավոր է ու մենք սխալ ուղությամբ չկալենք Սաղմոս 119:105 Քու խոսքդ իմ ոտքերուս ջրակ է ու իմ շավիղներուս լույս դերոջ կողմե դրվածները միշտ մեզի համար լավ առաջնորդություն են Եթե բամություն մարնենք Բողոս Արաքյալի գյանքեն մենք կնկատենք որ Բողոս Արաքյալ ծերպակալվեցավ Եվ իրեն հրոմ պիտի դանեին։ Եվ մինչ կուզեին հրոմ դանիլ, նավարգությամբ պիտի երթային, նավը պիտի մտնեին եւ հանկարծ փոթորիկ ելավ։ Սպասեցին եւ անգետ նորեն ճամփա պիտի ելնեին, քիչ մհանտարդած տեսնելով, Բողոս Արաքյալ հետեւյալը ասավ. Ով մարդիկ գտեսնեմ, որ հիմա նավարգելը ոչ միայն նավուն ու բերներուն մեծ վնաս պիտի հասցնե, այլ մեր ցանկերն ալ վտանգի պիտի ենթարկե։ Սակայն գսե հարյուրաբեդ ավելի նավաբեդին ու նավադիրոջ խոսքը մտի կներ, քան Բողոսի։ Այս բացության մեջ, երբ նավաբեդ եւ հարյուրաբեդը գուզեին քալել երթալ, Բողոսը ասա որ ես գտեսնեմ, ոստեղ իր կործածած դեսնեմ փարը ընդհանրապես ըմբռնելու հետ, զանազանելու հետ, նկատի առնելու հետ կապված է։ Եվ Բողոս Արաքյալ չսեր դերը ինձ իսավ։ Չսեր հրեշտակ մի եկավ ինձ իսավ։ Չսեր որ Սուրբ Օքին ինձ իսավ։ Գսես գնկատեմ իր խիղճի մեջ ցայն մգար, որ զզ կներ միշտ անհանգիստ կբահեր իրեն, գզգացներ, որ այս ճամփորդությունը այս ժամանակին սխալ է արչևնին, օդը պիտի փոխվի, վնաս կա պիտի հասնի եւ ինքը ուղագի ըմբռնեց, որովհետեւ շատ հստակ ինքը գսե, որ դերը չէ որ իրեն հայտնեց։ Ուրեմն այդ ներքին ցայնը ինքը նկատի արավ եւ անով գրծավ խոսիլ, բայց մտիկ չրին իրեն։ Շատ անգամ հավատացյալներ եւ մարդիկ, երբ այսպես մտիկ չեն ներ, ինչպես հայրաբեդը, նավաբեդը եւ ներս նավի մեջ ողները վնաս կրեցին, շատ անգամ խախտելը խիղճին ցայնը, այսպես մեզի վնասներու կդանի։ Թեև շատ անգամ դերը մեզի գազադե, բայց դակավին մենք կհանդիպին գարկ մտժվարություններու, գարկ մը վնասներու դերը մեզի գոգնե, բայց շատ անգամ հետևանքներ կան, որ մենք պիտի քաշենք, մենք պիտի գրենք, որ դե մեր խիղճին ցայնը մտի գրածենք։ Ուրեմն մենք փրկվեցանք, մեր հոգին այլևս գենթանի է եւ ողջ է, Սուրբ Հոգին հոնգը գտնվի, Աստծո բոլոր օրենքները հոնգը գտնվին եւ մեր խիղճը գրնա հաղորդակցիլ մեզի հետ Տերոջ կամքին համացայն է մեզի հայտնել ճշմարտությունները։ Եվ եթե մենք խախտենք, գրնանք անդեսած լալ, գրնանք մերժած լալ դերոց ցայնը։ Քանի հոգի ունեցեր այս մրցակցությունը, սիրտը գուզե փամմը անել եւ շատ անել, գիրկը իրեն գսե փամմը անե, ցանկությունը իրեն գսե փամմը անե, բայց խիղճի մեջ ինքը գզկա որ ծառություն մգա, այդ բաժինը խիղճին իրեն հետը չէ։ Քանի հոգի հասկացած է, ինքը շատ գուզե փամմը անել, բայց խոս փամմը գա հետը չէ։ Ուրիշ անգամ հետը գլա, միասին կկալեն, բայց այս անգամ գսկա որ իրեն գրնակ դարձուցերը աստեղը, չէ՞։ Կանոքի է, կանոքի գիտե, այս խիղճին ցայնը չես կնար անդեսել։ Եթե դու Աստծո զավակ ես, եթե դու ուզես դիրոջ հետ քալել, չես կնար աստեղի ցայնը անդեսել։ Աստեղի ցայնը քո բրգի չէ, քո թակավորը դե քո Աստվածը դե, որ քեզի խիղճիտ միջոցով գներշնչեւ, դու չես կնար անդեսել ադիգա։ Եթե ադիգա անդեսես, հավատացյալը լալով, աղոթողը լալով, դասանորդ լալով, եկեղեցի կալով, ամեն ինչ ըրած լալով, դու սատանային արիտ կուտասկու գյանքետ ներս ուժ շինե, քու գյանքետ ներս խոսք բերե եւ քու գյանքիդ ղեգը ինքը դառնա։ Չես կնար անդեսել այդ միջոցը, որ Աստված թրած է քեզի քու մեջդ, քու ստեղծած քեզի ստեղծած օրը, որովհետեւ քեզ առաջնորդ է, որ դու իր գամքը գարենաս գդարել երկրի վրա։
Հետևաբար սիրելիներ շատ կարևոր է որ նախ մենք այս գիտությունը ունենանք առաջին հերթին որովհետեւ մենք կարենանք դիրոջ ներգայությունը վայել ամենաթժվար ժամանակին ամենա թժվար հալածանքի ադեն դիրոջ ցայնը քեզի կմխիտարե քեզի զորություն կուտա քեզի առաջնորդություն կուտա ինչքանալ արժևդ թուն մարդ կորեն չտեսնես բաներ խիղճիտ մեջ գտնվող Gam hokit meç kıtnı vok diroç sayını kezi araç nortuçun bidi da evadiga cişt bidi yella. Verçavurutyan adiga haçoğ bidi yella. Bekçe ait sayının turs, uriş, vor eve panim edi gines. Şad ankam, inzir çat badahaze, şad ankam yer gağotem, der inzi pamma gise, yev im arçevız kıtnı vaz baymanı lıman uriş pamma ne. İm arçevız kıtnı vaz baymanı projektörü ve zoravor gı payli veras, Գահիտնե ինչ է վիճակը դիմացինին Սուրբ Օգին նման հագարակ բան մը գսե գսե ոչ գմերժե այդ երևցածը որովհետև ինքը ուրիշ առաջարկ ունի ինքը ուրիշ լուծում ունի ինքը ուրիշ ելք ունի հետևաբար սիրեն ես կթելաթրեմ որ նախ եւ առաջ հասկնակ այս ճշմարտությունը քանի օքի փրկված է Քրիստոսով քանի օքին հոգին Սուրբ Օգիով լեցված է ուրեմն քո մեջ այդ ցանկ կա Tun aylavas ku meçet unis gyankin dera. Antsialin chuneir. Chigernar lal vor aisor abris ist baymanin yev barakayin. Ist sovorutyan, ist mshaguytin, ist asor gam anor petk e ait arachnortutyan archev khonaris amenor. Kani ankam guzes yergrbake anor archev. Ku okit mech gorzogh diroch archev yergrbake. Եվ գիտեք աս քու հոգիդ մեջ փնագող դերոջ արջև երկրբակիլը աստվածաշունչին համաձայն գոդրված սիրտը դերը գսիրեին կնմանի ադե եւ որդուն բիդի խոնարիս դերոջ արջև բարձորեն գոդրված միդլաս անցդ բիդի գոդրես հնազանդ միդլաս բիդի ենթարգվիս դերոջ կամքին թուն փնագանապար դերոջ ներգայության արջև երկրբակես Մարդիկ կան քարին արչև գերգրբակեն, ուրիշներ կան արցանին արչև գերգրբակեն, ուրիշներ կան բարաբության արչև գերգրբակեն, իրական երկրբակությունը, որ մենք պիտի ունենք, փանիմը դիմաց չէ որ գնենք, հա, մեր ներսիտին իսկ փնագող դիրոջ ներգայության պիտի ունենք։ Ինչու համար այդպես կսեմ։ Այս վերջին բաժինն ալ ասեմ, Եվանգելի վերջ միասին գանցնինք աղոթքի։ Եթե Աստված այնպես լա, որ արջևդ նստած է եւ դու իրեն արջև գերգրբակ ես, ամեն տեսակ երկյուղացություն ցույց կտաս, հա? Դա գավին գրնա լալ, որ ինքը քեզի չվստահի, որովհետեւ ինքը ամենակետ է, գիտե որ դեր սիրտը չի անցնված։ Որևէ մեկը Աստծո փառքին դիմաց գրնա գոդերվիլ երեսնի վար ինալ Եվ աղաչել եւ լալ եւ հանցնվել եւ աբաշխարել անոր արչեւ ով պիտի գրնա գնա սատանան անգամ կան է Պերանը չի գնար բանալ անոր հրամանը պիտի սպասե Բայց որովհետեւ ինք սիրտիդ մեջ նստած է կոկիդ մեջ նստած է Երբ դուն խոնարիս գոդրվիս հանցանքներդ խոստովանիս փնականապար դուն իր արչեւ երկրպակած կլաս Քանի օքի հասկացավ Փնականապար դու արջևի երկրբակած կլաս։ Անոր համար Աստված ճաշտելը ճշմարտությունը ընդունելուն հետ կապված է, անցը մեղքեն բաժնելու հետ կապված է։ Աստված ճաշտությունը փնավ ձեզ չէ, փնավ չի գրնար ձեզ լալ, քո սիրտիդ վիճակին հետ կապված է։ Ինձի համար ամենազորավոր օձությունը, որ գրնա հաղթել Իմ դվյա իմ ցանկեսներ գտնված դվյալ որևէ մեկ տեսակ դժվարության գիտեք ինչ է ոչ օծությունը Աստուծո արչև գոդրվիլը Շատ անգամ դժվարությունը որ ինձի հանդիպի ինձի կքրավե դժվարության դիմաց գրիվ ընելու ուժ գուտա որբես ես գրիվի ճաշտի մեջ լամ եւ բնավ չեմ օգտվի միայն գոհնիմ միայն գոհնիմ Փաթիեր Այդ դժվարության ժամանակ երբ իմ ցանկեսներս գտնված օձությունն անգամ ինձի չօգներ Կանո՞ կեդես է այդ օձությունը չեմ սկար ինձի գոգնե Գարձես չկա Երբ իմ անձս բոլոր ջնշուններեն գպաժնեմ դժվարութենեն նեղութենեն գպաժնեմ դերոջ արչև գգոդրվիմ
Իմ անձս գծկեմ սուզվի դերոջ ներգայության մեջ, ամեն գաբանք, ամեն ազդեցություն իմ մտքիս, մարմինիս, շունչիս վրա ենք գոդրվի։ Հետևաբար սիրելիներ, շատ կարևոր է նկատի առնել Աստված պաշտությունը սրդի գեցվածք է, բարդականություն չէ։ Եթե դու հոս ես որպես Աստված պաշտող, սիրդիդ գեցվածքը նկատի առ, սիրդիդ մեջ խոնարհիր, ասես դեր, ես քեզի եմ։ Եվ որ գուքաս ասելու դեր ես քեզի եմ, քեզի կհանդիպի քո փափակներդ, քո ցանկություններդ, քո գիրքերդ, քո սխալներդ, քո խիղճի դեմ ըրած խախտումներդ։ Փորձե ուզեքալ Աստված պաշտելու, նայր բոլոր արջևդ կելեն։ Բոլորը մեկ-մեկ գիհիշես, մոռացությունդ կմեռնի։ Չես ողնար, ամեն արջևդ կելեն։ Գոդրե անցդ եւ խոնարհե դիրոջ արջև։ Ամենամեծ զորությունն է, օծությունը անգեյ հետ հորթած աղբյուրի պես կլագյանքիդ մեջ։ Ամեն։ Եկ գիտի հրավիրեմ, որ բենդը բարձանա։